մեր խոսնակը, արգոսնախարարության խոսնակը։ Ասելա դրա մասին մեր դիքորոշումը շատ հայտնի է, արտահայտված է։ Վերջին անգամ ես խոսել եմ Լյուքսեմբուրգում շաբաթվա սկզբին, հարավել եւս վարչապետը արտահայտվել է դրա մասին, որ այն օրերում տողատակեր ենթադեք տեսնում եք դեսպանի այդ հայտարարության մեջ։ Տողատակեր ենթադեք Սակնա դեսպանի հետ։ Մենք աշխատում ենք մեր դիրքորոշումների շրջանակում եւ բանակցում ենք մեր դիրքորոշումների շրջանակում։ Եվ շարունակել ենք անել այն, ինչ որ անում ենք մեր դիրքորոշումների շրջանակում։ Բացառում եք, թե հնարավոր համարում եք, որ մեր բանակցությունների սեղանին կհայտնվի հողաղության դիմաց բանաձև, ինչպես դեսպաններ ասել։ Չգիտեմ ձեր հարցի մասին։